Բարև բոլորին, դուք գտնվում եք Կրիպեր ալիքում եւ այսօրվա վիդեոում մենք խաղալու ենք Pillars of Fortune։ Ես իմ ինչ ռուսական սերվերում IP-ն չեմ հիշում ու չգիտեմ ինչի երկու հոգով մտանք։ Նու լավ, ես հեսա հելնեմ, փորձեմ նենց մտնեմ, որ full մարդիկ ելնեն ու կշարունակենք։ Մեր խաղը սկսում ա, ժող ջան, դուք չմոռանաք դնել լայքերը, բաժանորդագրվել ալիքին, նո էս չաթս ինչի չի ջնջում։ Ես չգիտեմ, всё լավ։ Ժող ջան, էս խաղում մեզ տալիս է տարբեր բլոկներ, պետք է նու ռանդոմ վեշեր ավելի ճիշտ, պետք է գնանք մեր հարևանների մոտ ու իրանց սպանենք։ Ես լիշտո շատ քիչ ա մնացել հասնելու 300 բաժանորդ, ես չգիտեմ ինչի սև եմ։ Լավ, ոչինչ, այս սենց ենք անում, գալիս ենք էս կողմ, երևի տեղից էր էսի պեսոկ ա, բա ոնց անենք, այսենց էլ արա պեսոկ չէր։ Նո լավ, անունը չէի կարդացել, հիմի գնում ենք այ իրա մոտ, փորձենք սպանենք, հետո խառել, երևի էսի ուզում եմ մոտ գա, բայց իհարկե ուշադիր կլինենք, որ մեզ չսպանի, ինչ ես նայում, dark hair, նու նիկը, ես իմ ինչ նիկա, այսենց էլ նայեք, ես ինչքան բան ա տվել սրան են, որ էսի այսենց ենք դնում, ես չգիտեմ ոնց կարամ դնեմ, որ էս ինչ եղավ, արա չէ, քանդում ա, հələ սրան չեք տենա դուք, տակս քանդեց, նու արա ընկնում էի, էս ինչ ա դառնում, այսենց ենք անում ու գալիս հետևից խփում ենք, всё, այս ա ուզում հիմի մեզ գա խփի, պետք ա շատ ուշադիր լինենք, զգույշ լինենք, ու ինչ որ մեկը վիզեր ա հայտնվեցնում, էս ինչ սերվեր ա, այն որ նայեք, սաղի խփում ա, հույս ունեմ ինձ վերջում կխփի այդ վիզերը, խնայիր ինձ, давай, ինձ չխփես էլի վիզեր ջան, ես բարի մարդ եմ, այսենց մեզ փակում ենք ու վերևինին ա խփում, всё, նրան խփեց, ստեղ մի հատ պանդա դնենք, որ խփելուց իրան խփի, էս ինչ ա, Մի քիչ կամաց խփի։ Ասենք ինչի համար, ինչ ես ինձ խփում, մի խփի, ստոպ, մի խփի, քանի հոգով ենք մնացել, ինձ եկավ, всё, մեռա։ Ժող ջան, մեր հաջորդ խաղը սկսեց, 4 հոգով ենք ընդամենը, էդի շատ վատ ա, համ էլ ես երևի չաթը կփակեմ full վիդեոյի ընթացքում, որովհետև իրար ես իմ ինչ են ասում, ու ստեղ ես չգիտեմ ոնց չաթը փոքրացնեմ կամ ընդհանրապես փակեմ, դեռ ինձ ոչ մի բլոկ չի տվել, որ առաջ գնամ, всё, վերջապես փետ ա տալիս ակացիայի, սենց գնում ենք առաջ, էսի սկիպետ չի մեզ պլիտայա железный, давайте, էս ինչ ա, սրանից կարամ բան սար, հա, всё, 4 հատ բլոկ միանգամից գնում ենք ցենտր, ու ոնց ժոգում եմ, սաղ ցենտր ենք գալի, այդ շատ լավ ա, ոչ մեկ վերև չի բարձրանում, давайте, եկեք, օպա, ալմազնի բան, տապոր անում, մոռացա, ալմազնի տապոր ունենք ու ինձ թվում ա մի քիչ դժվար կլինի ինձ սպանելը, ստեղ ընկնում ա էսի, բայց ես չգիտեմ ոնց անեմ, հա լավ չեղավ, այսենց արժի մի հատ վերև բարձրացած, հələ եկեք, վայ, արա, Дорогой дневник, мне не подобрать слов, чтобы описать боль и унижение, которое я испытал сегодня. Моя жизнь поломана навсегда. Ասենք էսի է ուզում գցեմ, պատական հետ գցեցի, ու մեր մոտ կա տրիզուբեց, օպ, չենք ցույց տալի իրանց, եկեք հեսա մեկին կտենանք, արժի այ իրան հենց, արա չէ, ինչ որ մեկը, որ հենց առանց shift-ով կանգնած լինի, հեշտ խփեմ, ստեղ մեզ տալիս ա, օպա, էլիտրա ունի, այսինքն իրան անիմաստ ա սկի խփելը, մեկը կարա save լինի, մի քիչ ուշ կմեռնի, ոնց անենք, որ մեկին սպանենք, եկեք գանք էս կողմ, այս սենց ու տրիզուբեցով կպա, всё, արա, Ոնց։ Ոնց save եղավ, լավ էլի, ասենք ոնց save եղավ, հա լավ, ինձ տալիս ա ուրեմն փետից էս բան, տապոր, էլ է տանում ես մոռացա ու ոչ մեկ չեմ կամ վերցնեմ, չէ լուրջ, Արա գոնե մեկը վերցնի, նու լավ, եկեք այս սենց ենք անում, այս սենց, օպ, չէ, չընկա, արա լավ, Ժող ջան, մեր հաջորդ խաղը սկսում ա ու էլ էդ սենց սև ա, ես չգիտեմ ինչ անեմ, որ սև չլինի, նո այս տակը էս bedrock սև ա, բայց լավ, թքած, եկեք հիմի մեզ տենանք ինչ բլոկ կտա, նախ սկզբից մեզ տվեց նորմալոտ, նու բան տվեց, լոտկա, եկեք այս սենց բուլիժնիկը դնում ենք ստեղ, ինչ ա գրում տաբլիչկի վրա, Warden։ Էս ինչ ա։ Վայ քո արա։ Արա վախ, որա սարը վարա, էս ինչ պատիժ արա։ Մեր հաջորդ խաղը ուրեմն սկսեց ու այս անգամ 5-ով ենք, մեր առաջին բլոկը, վсё, բլոկ տվեց, այդ արդեն լավ է։ Հաջորդը մեզ տալիս է այս նեզեից սարքելու բանից, անունը մոռացել եմ ես իրա, ու էլի, էս ինչ բան է, առաջին անգամ եմ, որ 3 անգամ իրար հետևից բլոկ տվեց, դաժե 4։ Լսեց, բախտս բերում է այս անգամ, որ ժագում եմ մենակ իմ բախտը։ Նու հելնում եմ վերև։ Լավ, էլ ինչ եք հելնում։ Չեմ սիրում, որ այս խաղում հելնում եմ վերև ու դժվար ալնում խփել կամ վերևից են գալի вообще սպանում այդ։ Օպա, մեզ նեզեյտի թուր ունենք արդեն, մի քիչ պաշտպանված կզգանք մեզ, նու լուչը ես է վերև բարձրանամ, որ վերևից ինչ չսպանեն իրանք։ Մեզ տալիս է տաբլիչկա, դնում ենք ստեղ, հետո արա այս բլոկ խիդրի։ Նու լավ, ոչինչ, 3 հատ բլոկ մինուս տվին, կարելի է ասած, բայց լավ, ոչինչ, էնով է, էլիտրով բանով թռավ, կիբերկատլետը։ Всё, մինուս 1, մնացինք 4 հոգով ու ինձ տալիս է ստեղ ինչ-որ էս բանից, լոտկա տալիս, հետո բարձրանում ենք վերև, Փուֆ B, ուժեղ անուններ ունեն իրանց, էլի նույն նրանից հա տալիս, շրջան դուք չմոռանաք դնեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, փորձենք այս վիդեոյի տակ հավաքել 20 լայք։ Լավ, այց է, բարձրանում ենք ստեղ, էս գրիբի բանից հա տալիս։ Օպա, ես էլ եմ լավ էլի եկել, դա բախտս բերում է, Ender Pearl տվեց, այնտեղ են երկու հոգի ինգան, թե Всё, մինուս 2 ու մնացինք ես ու այս տղեն։ Ես ու Dream-ն։ Ապեր, ես գագոն չեմ, դու շփոթվել ես։ Ու ուժեղ սկին ա դրած։ Դա բայց այս սենց բլոկ ենք դնում ու Ender Pearl ունեմ, բախտս բերել ա, բայց չգիտեմ ոնց գցեմ, որ մի անգամից հետևից խփեմ, կամ էլ նույն ես նայում։ Օպա, կարող ա Warden գա։ Հույս ունեմ Warden չի գա, ստեղ այս սրանից իզուր սրանից դրեցի եմ, բայց լավ եկեք քանդենք։ Всё, այս են железный բլոկը դնում ենք, գալիս ենք էս կամ սենց ենք անում։ Ինչ չոտ է, տարօրինակ ա, բայց լիքը բլոկ ա տալիս։ Չգիտեմ, բախտս բերում ա, ոնց կարամ թռնեմ հենց այնտեղ։ Առաջ չհասավ։ Արա, էս ինչ ա անում, արա։ Լավ, մինուս Ender Pearl անկապ, ու գալիս ենք այնտեղ են ուր ա գնում։ Եվի գնում ա վեշերը վերցնի կամ չգիտեմ, վեշ չելավ, պրոստը գնում ա այն կողի օստրով, այս սենց բլոկ ենք դնում, ու համարյա հասնում ենք, շատ քիչ ա մնացել մեզ։ Իրան է թողնի, բայց իմը նեզեիտ վրա, բայց դե ստեղ թուրը այդքան կարևոր չի, որովհետև հեշտ գցում են ու կողերը էս ինչ ա, բարիերը մոտիկ անում։ Բարիերը մոտիկ անում, այդ իմ համար շատ լավ ա, որովհետև ես եմ ցենտրում ու ինքն ա գալու էս կողմ, տենտե ա տալի մեզ, լավ ա, գոնե մի հատ Ender Pearl տա, փորձեմ էլ էդ գնամ իրա մոտ էս անգամ, հույս ունեմ, օպա, տապոր ա տալի, որը մեզ պետք չի, բարձրանում ենք վերև, չէ, железա տվեց, արդեն գալիս է այս կողմ, էդ արդեն, всё, այս անգամ սենց բլոկ ենք սարքում շատ արագ, ու էն ինչ արա, արա չէ, արա անգա, Էնը քեզ չկպած ընկար։ Վախ։ Ժողովուրդ ջան, մտնում ենք մեր վերջին երևի խաղը, այս անգամ lucky բլոկներով եմ մտնում, նո մեզ այդ random վեշի փոխարեն տալիս է random lucky բլոկներ ու ջարդում ենք մեզ վեշի ա տալի տարբեր։ Ուրեմն էսի նու վատ կարտա ա, որովհետև սաղ տակը լավա ա։ Մեր առաջին lucky բլոկը նու շատ դանդաղ է տալի, давай։ Ու մեզ տալիս է, էս ինչ ա։ Նու պարզ է, ինչ որ պլատֆորմա ա, նորմալ ա ինձ թվում ա։ Հաջորդ lucky բլոկից տենակ լնդեղ տրապկա ա անգել, իրա բախտը вообще չի բերել, այ իմը որ լավ բերել ա, մեզ տալիս ա սիլա։ Եկեք հենց հիմա սիլան գցենք մեր վրա, որ էստեղ ենք այս կողմ։ Давай, ընկավ ասի։ Ես ինչ արեցի, էպիկ են որ։ Վայ, չէ, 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 էպիկ մեռնում ենք։ Շատ հզոր։ Նրան, նրան նայեք։ Ուտելիք կա ստեղ, թե չէ, ես չգիտեմ։ Էս CRG փակայել, գալիս ենք էս կողմ, գցում ենք ստեղ, հատ նորմալ lucky block տա մեզ, լավ կլինի։ Առաջ այս ի՞նչ ա։ Ժողովուրդ ջան, այսքան էր մեր վիդեո, եթե հավանեցիք, դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, ամեն ինչ արեցի, որ գոնե մի ռաունդ հաղթեմ, բայց չի ստացվում, այն որ ես չեմ կարող խաղամ այս խաղը, բայց հաջորդ վիդեոմ կփորձեմ հաղթել։ Տեսեք, արդեն հələ այսքան մարդ կա, ես այսքան շուտ մահացա, դե ինչ, հաջողություն։